Հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի պարոն վարչապետ, հարգելի խորհրդարան։ Այո, բոլորս պատրաստ ենք զոհվել, բայց կարծում եմ, հիմա ժամանակն է զոհելու։ Հիմա մենք պիտի զոհենք մեր վրա հարձակողներին։ Մենք չպիտի հիմա զոհվենք, մենք պիտի ապրենք և մենք պիտի լուծենք այս հարցը և չթողնենք մեր երեխաներին։ Մենք պիտի այս պատերազմով լուծենք այս հարցը վերջնականապես, որովհետև չենք կարող ևս կրկին մի անգամ կանգնել, հետ գնալ, տեսնել ով որտեղ եկավ, կանգնեց և բանակցել այդ տեղից, սկսած տեսնենք, հա դե դուք 10 դիրք առաջ եք եկել, մենք 10 դիրք հետ կամ այստեղ մենք ենք առաջ գնացել դուք հետ, հիմա եկեք այստեղից խոսենք։ Ես կարծում եմ, մենք ինչ ունեինք կորցնելու, մենք կորցրել ենք։ Մենք տարիներ շարունակ ասել ենք, եկեք փխրուն խաղաղությունը պահպանենք, քանի դեռ բանակցում ենք, քանի դեռ ուրիշ աշխարհում ենք ապրում։ Հիմա մենք ապրում ենք ուրիշ աշխարհում, պարոն վարչապետ, մենք ապրում ենք ուժեղների աշխարհում։ Եվ աշխարհը հիմա նայում է, տեսնի, որ կողմը որքան կկարողանա հաջողություն գրանցել, կգա կկանգնի այդ կողմի արձանագրածը, կարձանագրի կասի, հեսա դուք արձանագրել եք, մենք էլ ստեղ ենք, դե տեսանք, որ սենց եղավ։ Հիմա սպասում են, կարա 3-որ դա տևի, կարա 4-որ տևի, կարա 5-որ տևի, բայց դրան են սպասում։ Եվ ընդ որում, նաև ես չեմ ուզում, որ ես պատերազմի համատեքստում ապագայում մենք ունենանք խոսակցություններ, որ մենք կարայինք այս ինչ բանը անենք, սպասում էինք հրամանի, չգիտեմ ինչ, պարոն վարչապետ, այսօր ժամը 4-ից սկսած, երբ որ ռազմական դրությունը ուժի մեջ է մտել, գործող սահմանադրությամբ դուք ստանձնել եք գլխավոր գերագույն հրամանատարի նաև առաքելությունը։ Հետևաբար տվեք ամբողջական հրամաններ, տվեք հրամաններ գնալ առաջ, շարժվել առաջ և բոլորով գնանք առաջ, որովհետև եթե մենք այս պատմությունը թողեցինք կիսատ, մենք շարունակելու ենք արնակամ լինել, իսկ մենք արնակամ ենք լինում արդեն շուրջ 25-ից ավել տարի, մենք արնակամ ենք լինում ամենօրյա ռեժիմով, ավելի լավ է մի անգամ արնակամ լինենք, բայց վերջնական այս խնդիրը լուծենք։ Ինչ վերաբերում է աշխարհին, գիտեք, առավոտվանից ժամը 8-ից եկել ենք, ժամը 8-ից արթնացել ենք և նամակներ ենք գրում, սաղ աշխարհին արդեն նամակներ ենք գրել, պարոն վարչապետ, հուլիսի պատերազմին ենք գրել, ապրիլի պատերազմին ենք գրել, մեր գլուխները կտրած զինվորների նկարներն ենք տվել, այն ժամանակ, հիմա, միշտ ենք տալու, բայց աշխարհը փոխվել է, այս են հին մարդու իրավունքների աշխարհը չի, ուրիշ աշխարհ է, և այս առումով մենք պետք է մեր իրավունքները պաշտպանենք, և որևէ ձևով որևէ մեկը չի կարող մեզ դատապարտել։ Այո, մենք ցեղասպանություն տեսած ազգ ենք, և այսօր նույն ցեղասպանությունը իրականացնողները ուզում են էլի ցեղասպանություն իրականացնեն 100 տարի անց։ Մենք մեզ պաշտպանում ենք ցեղասպանությունից, մենք ստեղծել ենք պետություն, որ մեզ պաշտպանենք ցեղասպանությունից, և ունենք երկրորդ հայկական պետությունը, որ ցեղասպանության վտանգի տակ է, և բոլորս ենք այլևս ցեղասպանության վտանգի տակ, կամ բոլորով կանգնում ենք և կանգնացնում ենք ցեղասպանությունը, կամ մենք շարունակելու ենք անակամ լինել։ Ես ուզում եմ ասել, որ թե դիվանագիտական, թե քաղաքական թիկունքը իր գործը անում է, ամուր է, մենք բոլորս միասնական ենք, քան երբևէ, բայց ուզում եմ, որ մենք ապագայում չունենանք որևէ խոսակցություն, չգիտեմ, ինչ-որ թեմաների մասին, որ այս բանը չկար, այն բանը նենց չէր, այսեն չէր, նենց չէր, նաև ռազմական դրության համապատասխան 10-օրվա ընթացքում մենք բյուջեի վերանայման իրավունք ունենք, այսինքն ինչ ունենք պետք է տեղափոխենք առաջնագից, ինչ ունենք պետք է տեղափոխենք զինված ուժերի դաշտ, որտեղ պետք է այս հարցը մենք լուծենք, մենք անակամ լինելու իրավունք չունենք, փառք մեր բանակին, փառք մեր ժողովրդին, փառք մեր սփյուռքին, փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք Արցախի Հանրապետությանը։ Սիրելի հայրենակիցներ, ես նաև կոչ եմ անում հիմա շարժվել համապատասխան պլանով, ճանաչել Արցախի անկախությունը իր հետևանքներով, ինչի մասին ես քիչ առաջ խոսում էի, որովհետև նաև սրա առումով մենք այստեղ էլ կիսատ թողալու բան չունենք, այս էլ չենք կարող, նման հնարավորություն այլևս չգիտեմ մեկ էլ երբ ենք ունենալու։ հնարավորությունը բացվել է, եկեք քննարկենք, լայնամասշտաբ պատերազմի մեջ ենք, էլ երբ ենք դա անելու։ Քննարկումները ըստ էության այսօր
մենք բոլորով մեկնարկել ենք։ Եվ հետեւաբար, եթե նախկինում մտածում ենք, որ նույն բանը պետք է ասեմ, բայց կարծում եմ այս առումով մենք այլևս տեղ չունենք։ Հայաստանի Հանրապետությունը հայ ժողովուրդը յետ գնալու տեղ չունի։ Մենք ամբողջ պատմության ընթացքում ինչքան հետ գնալու տեղ ունենք, հետ ենք գնացել։ Էլ տեղ չունենք հետ գնալու։ Պետք է գնանք առաջ եւ պետք է այս խնդիրը լուծենք ու չթողնենք մեր երեխաներին։ Փառք Հայաստանի Հանրապետությանը եւ մեր զինված ուժերին։ Փառք Հերոսներին, շնորհակալ եմ։